Խնկո ապուր գրադարանը ամեն տարի կազմակերպում է գրքի փառատոն փետրվարի 19-ից 21-ը, այս տարի այն 11-րդ անգամ է կազմակերպվում փետրվարի 19-ին Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը գիրք նվիրելու օրը։ Այս փառատոնի շրջանակներում ամենատարբեր իրադարձություններ են տեղի ունենում՝ գրողների հետ հանդիպումներ, ընթերցանություններ և գրքի շնորհանդեսներ, բնականաբար, ահա այսօր մենք երկու գրքի շնորհանդեսի ենք ներկա, բարև ձեզ, Տիգրան Պասկևիչյանը ներկայացնում է իր երկու գրքերը, խնդրեմ մի քանի խոսք։ Ես ուրեմն ասեմ, որ այս երկու գրքերն եմ այսօր ներկայացնում։ Ձնեմ Արթու Ավետարան։ Արթու Ավետարան, սա բանաստեղծությունների ժողովածու է և Դոն Կիխոտի օրագիրը հրապարակախոսական գրառումների ժողովածու, մի տեսակ օրագրի ձևով սարքած, այսպես ամսաթվերով, բան։ Շատ հետաքրիր խորագրեր են, ինչու Ձնեմ Արթու Ավետարան։ Դա գրքում գրքի բանաստեղծություններից մեկի վերնագիրն է։ Գուցե կընթերցեք մի քանի հնարավոր է գտնեմ։ Ինչ հավասար է իջնում ձյունը, մեռելների վրա երևի ավելի հավասար, քան մեզ վրա, որ համար դյութանքն ենք ապրելու նման մի բանի, մանուկների վրա երևի ավելի հավասար, քան արցանների, որ հպարտ կանգնած են ձյունն ու հավասարությունը սեփական մաշկով զգալու համար, մնացած շատ երկար։ Սրանք ձեր վերջի տարիների բանաստեղծություններ են, թե 2000 թվականից սկսած մինչև հիմա ես ընդհանրապես քիչ եմ տպագրում իմ գործերը, այսպես հավաքվեց, որոշեցի այս անգամ տպագրել։ Ինչ եք կարծում, առասարակ ինչ վիճակում է ընթերցող գրող հարաբերությունը այսօր, տարիներ շարունակ բողոքում ենք, հիմա կարծես ինչ-որ ակտիվացում կա, հա՞։ Ես ճիշտ ասած ընթերցողի պակաս երբեք չեմ զգացել։ Վաճառվում են ձեր գրքերը։ Սա 1998 թվականից հետո առաջին փորձն է, 98 թվականին հրատարակված գիրքը վաճառվում էր, բայց այսօր իրականությունը այլ է, կան սոցիալական ցանցերը, կան բլոգներ, կա ինտերնետը և այդ իմաստով եմ ասում, որ ընթերցողի պակաս համենայն դեպս արձագանքները նկատի ունենալով։ Իսկ գրողը այսօր մի քիչ այլ տիրույթում կարող է ընթերցողի հետ հանդիպել, ոչ անպայման գրախանութում կամ գրասեղանին։ Այո, ամենտեղ ես կարծում եմ, որ այսօր ինտերնետն է տալիս այդ հնարավորությունը հանդիպելու գրողի հետ, զգալու ընթերցողին։ Ինտերնետը այդ զգայնությունը ավելի շատ է ապահովում, քան որ դնես գրախանութում, մարդը առնի, դե այսօր ասենք գրավոր նամակ գրելու այդ սովորությունը մի տեսակ վերացել է ու կարծում եմ այս ձևով ավելի իսկ էսեները ներեցեք, էսեները տպագրվել են մամուլում, դե սրանք մամուլում, ուրեմն 168 ժամ, Hetk.am, Thert.am-ի բլոգում և հայկական ժամանակում տպագրված հոդվածներից, ուրեմն արված ծաղկակաղ է, ես սկզբից մտածում էի տպագրել հոդվածները, հետո երբ որ հավաքեցի ամբողջ կարդացի, հասկացա, որ այնտեղ կան ժամանակային բաներ, ժամանակավրեպ բաներ կան, որոնք այսօր բա ընթերցողին կարող են չհետաքրքրել, և որոշեցի վերցնել ուղղակի ամենակարևոր է, այսպես ասած, քվինտեսենցիան։ Առհասարակ կարծիք կա, որ այսօր ընթերցողը ավելի շատ հրապարակախոսության կարիք ունի, քան պոեզիայի արձակի, դուք ինչ կասեք։ Ես կարծում եմ, որ այսօր ընթերցողը առհասարակ տեքստի կարիք ունի, պետք է տեքստ մատուցել ընթերցողին, դա կլինի չափածով, դա կլինի հրապարակախոսություն, դա կլինի գեղարվեստական արձակ, որևէ տեքստ, որը մարդը կարդում և ընկալում է։ Շատ են այն մարդիկ, ովքեր կարդում և ընկալում են։ Ամեն դեպս այդ թերթային մամուլի, ուրեմն այդ հրապարակումների ընթացքում իմ ստացած արձագանքներով մարդիկ շատ էին, որոնք հատկապես որպես տեքստ էին ընկալում։ Դուք որպես հրապարակախոս, ոչ միայն արձակագիր, բանաստեղծ, որպես հրապարակախոս, ինչի վրա եք ամենից շատ շեշտադրում, ինչն է ձեզ ուզում հենց այսօր, մեր օրերում, այս պահին։ Ես կարծում եմ, այս գրքում էլ աշխատել եմ ընտրությունը կատարելու ցանել շեշտադրումը այն բանի վրա, որ մենք պետք է ինքներս մեր հանդեպ անկեղծ լինենք, մենք պետք է մեզ չխափենք, մենք պետք է սնապարծությամբ չզբաղվենք, սնապարծ չլինենք, մենք պետք է սուտ չխոսենք ինքներս մեզ հետ խոսելիս։ Եվ ամենակարևոր բանը դա է, որովհետև երբեմն մենք ապրում ենք ինչ-որ օդային ամրոցներում, այո, այդ ամրոցները փլվում են ու շատ մեծ է լինում հիասթափությունը։ Այսօր ինչ ակնկալիք ունեք առհասարակ, Հայաստանը ու՞ր է գնում։
Հայաստանը իր տեղում կանգնած է։ Ոչ մի տեղ չի գնում Հայաստանը եւ մենք ուր ենք գնում բոլորս։ Մենք էլ մեր տեղում ենք։ Ես ինչ որ առանձնահատուկ այդպես խուճապի բաներ երբեք չեմ ունեցել եւ գրելու ժամանակ եւ հիմա ես չեմ կարծում որ խուճապի առիթ կա։ Պետք է ուղղակի անընդհատ մտածել, անընդհատ խորհել մեր կեցության մասին։ Ով ենք մենք, ինչ ենք ուզում եւ ուր ենք գնում։ Իսկ անընդ մեջ աճող սոցիալական ընդվզումները, դժգոհությունները, վերջիվերջո հազար մի հուսարձական, այսպես ասենք, խրդրություններ, արճակատումներ, դրանք ինձ թվում է ժամանակավոր են, դրանք ժամանակավոր են եւ նույնիսկ ես կարծում եմ, որ դրա մեջ կա դրական բան։ Ինչքան շատ արճակատումներ, ինչքան շատ հակասություններ, ինչքան շատ ներքին ուրեմն բախումներ, այնքան ավելի շատ կպարզվի վիճակը, որովհետեւ ես իդեպ այստեղ վերջաբան մի հատ այսպես բան ունեմ, ինքնակենսագրականի փոխարեն վերջաբան, որտեղ գրում եմ, որ իմ ինքնակենսագրության մի կեսը վերջացել է 90 թվին, այսինքն սովետական մարդ եմ ես կիսովչապ, եւ սովետական տարիները մենք շատ լավ հիշում ենք ինչ էր նշանակում լճացում եւ ինչ ա տալիս լճացումը մարդուն։ Ոչինչ, պարզապես ամեն ինչ կանգնած է, ոչինչ չի փոխվում։ Իսկ այս արճակատումների, այս բախումների, այս ամեն ինչի մեջ ես ոչ մի պատման չեմ տեսնում։ Ես տեսնում եմ այս շապիկները վաճառվում է Հողամաս Ավետիաց երկրում, Արարատի տեսանու վաճառում են բարիկատների, այո, վաճառում են օճառի պղպջակներ, հա, այո, բարվոք վիճակում, բարվոք վիճակում։ Ինչ է այս ակցիան, սա ուրեմն դուք վաճառում եք 4 տարի առաջ, չէ, սա չենք վաճառել, հիմա մենք ուրիշ բան ենք ուզում անել։ 4 տարի առաջ Սուրեն Տեր Գրիգորյանն էստեղ էր գնաց, ես եւ Սուրեն Տեր Գրիգորյանը նկարանեցինք մի ֆիլմ, որը կոչվում էր Ներթափանցում։ Դա հետաքրքիր էր նրանով, որ ինքը պոետական ֆիլմ էր, բանաստեղծական ֆիլմ էր, եւ սրանք ներկայանում էին որպես բանաստեղծություններ այդ ֆիլմում։ Եվ հիմա այսօր մենք նպատակ ունենք, ուրեմն վերջում, երբ որ գրքերը կվաճառվեն, բոլոր իրանց ձեռքին գիրք կունենան, այդ ժամանակ կհայտարարենք, որ ով որ մի բանաստեղծություն կարդա գրքից, նվեր կստանա մի հատ շապիկ։ Այս շապիկները ես 4 տարի պահել եմ տանը, ու հանկարծ ես մի քանի օր առաջ միտք առաջացա, որ սրանք պետքա դնել գործողության մեջ։